Արգելի գործընկերներ, քվեարկության դրվող հաջորդ փաթեթում ներառված են սահմանադրական օրենքներ, ուստի նախագծերի փաթեթը պետք է ընդունենք պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-րդով եւ այսպես Քվեարկության ընդդրվում ազգային ժողովի պատգամավոր Վահագն Հովակիմյանի կողմից ներկայացված հանրաքվեի մասին սահմանադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը վարման կարգի վերաբերյալ Էդմոն Մարուկյան։ Շնորհակալություն, մենք գտնում ենք, որ նախագիծը հակասահմանադրական եւ խնդրահարույց Եվ չենք մասնակցելու քվեարկությանը, որ մեր ձայներով չապահովենք այն անցնելը, նաև մեր Հարգված Հայաստան Կուսակցության գործընկերներին կոչկանեի չմասնակցել քվեարկությանը, որովհետև իրենք նույնպես դեմ են արտահայտվել, շնորհակալում։ Վարման կարգի վերաբերյալ Նաիրա Զոհրաբյան։ Հարգված Հայաստան խմբակցությունը 20 րոպե ընդմիջում է վերցնում։ Հայտարարվում է 20 րոպե ընդմիջում։